Տիգրան Աբգարյանի անունով դասարան է բացվել Գյումրու թիվ 1 արհեստագործական ուսումնարանում։ Ապրիլյան քառորյա պատերազմում նահատակված Տիգրան Աբգարյանն ուսումնարան ընդունվել է 2011 թվականին։ Միշտ աչքի է ընկել բարձր առաջադիմությամբ։ Ուսանել է խոհարարական բաժնում, 2015-ին զորակոչվել է բանակ և հերոսաբար ընկել ապրիլի 3-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի հարավային ուղությամբ տեղակայված զորամասի պաշտպանության տեղամասում։ Տիգրանը թշնամու մի քանի տանկ է խոցելու կասեցրել հակառակորդի առաջխաղացումը, սակայն հերոսությունը նրա համար կյանք է արժեցել։ Արհեստագործական ուսումնարանի սաներն ու աշխատակիցները գնահատում են Տիգրանի հայրենանվեր գործն ու խոստանում միշտ վառ պահել նրա հիշատակը, նույն ավյունով պաշտպանել հայրենիքը։ Որպես երախտիկ արհեստագործական ուսումնարանի տնօրեն Գրիգոր Մկրտչյանը Տիգրանի մայրիկին աշխատանք է առաջարկել ուսումնարանում։ Եմ քեզ հետ, զառած մարմնիդ ես սուր կտամ, իսկ երկերին թևեր կտամ, ու քեզ տանեմ մեր սարերով, ու քեզ տանեմ մեր լեռներով, ցույց տամ երկինքը մեր, մասիսը ալելու, տունը, հայրենի մեր, տունը։ Ընդամենը 3 տարի է, ինչ եղել է իմ ուսանողը, 3 տարի եմ ճանաչել ես նրան, բայց ասեմ, ինձ թվում է, ամբողջ մի կյանք է անցել նրա հետ։ Տիգշանը կմնա միշտ իմ հուշերում։ Սիրելի Տիգշան, դու մեզ հետ ես, կաս ու կմնաս։ Այն դասարանը մասնագիտական, որտեղ նա 3 տարի ուսուցանել է, սովորել է, ավարտել է։ Մեզ մոտ պաշտպանել ենք մինչև այսօր նրա տարբեր առարգաների, ծերակրթական և մասնագիտական առարգաների ծերագրել է, նրա գրիչը, որով վերջին երրորդ կուրսում նա գրել է, քննական տոմսերը, քննական բոլոր աշխատանքները, մեր խորհուրդը նաև, որ մենք մեր խոնարհումն ենք բերում ձեզ, որպես հերոսի մայր և հերոսի հայր, և խոնարհումը այն նպատակի համար, որի համար Տիգրանը և մյուս տղաները զոհվեցին հանուն մեր երկրի, հանուն մեր հայրենիքի համար։